Հայաստանի։ Պարոն Փաշինյան, հարցս վերաբերում է սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակին, որովհետև այսօր ձեր քաղաքական ուժի ներկայացուցիչները հայտարարում են, որ սահմանադրական դատարանում իսկապես ճգնաժամ կա եւ մի քանի փորձեր եղավ ճգնաժամի կարգավորման, մասնավորապես ազգային ժողովը դիմում գրեց սահմանադրական դատարանին, որը մեղմ ասած արդյունքի չհասավ։ Երկրորդ փորձը օրինագիծն էր, հա, սահմանադրական դատարանի դատավորներին Վահկեն Սաթոշակի ուղարկելու մասին։ Դուք էլ ասում եք, որ գործադիրի կողմից ուղիղ ճնշում չի լինելու։ Ինչ եք անելու սահմանադրական դատարանի հետ կապված, եւ ձեր թույլտվությամբ երկրորդ հարցը, երկրի երկու կարևոր մարմիններում, ազգային անվտանգությունում եւ ոստիկանությունում, ղեկավարները ժամանակավոր պաշտոնակատարներ են։ Ինչ եք մտածում այդ հարցով, արդյոք նրանց եք նշանակելու, թե ունեք այլ թեկնածուներ, ինչու մինչև այսօր նշանակում չի եղել։ Նրանց հարցում վստահ չեք, այլ մարդ եք փնտրում, թե հենց նրանց էլ կնշանակեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ, ընդհանրապես այդպիսի ավանդույթ կա եւ ոստիկանությունում, եւ ազգային անվտանգության ծառայությունում։ Եթե որևէ մեկը նշանակվում է տնորեն կամ պետի, տնորենի կամ պետի ժամանակավոր պաշտոնակատար, ասենք լինելով, որտեվ տեղակալները կարող են նշանակվել, իրենք սովորաբար այդ պաշտոնակատար լինելու ընթացքում նստում են, աշխատում են իրենց տեղակալի աշխատասենյակում։ Երբ որ ես Էդվարդ Մարտիրոսյանին եւ Արման Սարգսյանին նշանակել եմ համապատասխան ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունները ժամանակավորապես կատարող եւ ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար, ես ինքս անձամբ երկուսին էլ ուղեկցել եմ ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատասենյակ, դուրը բացել եմ, ուղեկցել եմ եւ ասել եմ, որ դուք կաշխատեք այստեղից, եւ պարոն Սարգսյանին էլ ոստիկանության պետի աշխատասենյակից, եւ ասել եմ, թե ինչու եմ այդպես վարվում։ Ես ասել եմ, որ ձեզ ժամանակավոր պաշտոնակատար նշանակելով, ես հիմա չեմ գնալու այլ թեկնածու փնտրելու։ Այսինքն ես ասել եմ, ես իմ բաժին որոշումը կայացրել եմ։ Հիմա դուք առաջիկա օրենքով սահմանված 6 ամսվա աշխատանքի ընթացքում պետք է կայացնեք ձեր բաժին որոշումը, եւ նաեւ մյուս հարցերի համատեքստում ես ուզում եմ արձանագրել, որ այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանության համակարգի, ազգային անվտանգության համակարգի եւ վարչապետի միջև կա լիարժեք փոխադարձ վստահություն։ Սա շատ կարևոր է, բայց սա չի նշանակում, թե ինչը չի նշանակում, թե այդ համակարգերում չեն կարող լինել պաշտոնյաներ, որոնք ամենատարբեր երևույթների մեջ ներքաշված կլինեն, ներգրաված կլինեն եւ այլն։ Այսինքն այս պայմանը չի փոխվել, եւ նա պատճառը, որ նաեւ այդ կարգավիճակում իրենք լիարժեք աշխատում են։ Հա, ոստիկանությունում մենք նախ մասշտաբային ռազմավարական բարեփոխումներ ենք սկսում, ազգային անվտանգության ծառայությունում էլ ենք մասշտաբային բարեփոխումներ սկսում, եւ այդ երկու բարեփոխումների արդյունքում եւ ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը միարժեք դառնալու են շատ ավելի ուժեղ, շատ ավելի պրոֆեսիոնալ կառուցնել եւ դառնալու են իրավակարգի, ժողովրդավարական իրավակարգի հենասյուները, ժողովրդավարական իրավակարգի հենասյուները։ Իսկ նկատի ունեմ այդ պայմանը, պայմանը։ Արդյունքն են իրենց, այսինքն։ Ինչ։ Ձեր պայմանը երբ որ դրել եք, այսինքն արդյունքն են իրենց։ Ժամկետը դեռ չի լրացել։ Այս պայդրությամբ այո, այո, արդարացրել են։ Բայց ուզում եմ ճիշտ հասկանաք, այդ չի նշանակում, որ ես համարում եմ ոստիկանության կամ ազգային անվտանգության ծառայության աշխատանքը անթերի։ Էս արձանագրենք։ Մինչև մարտ ամիս այդ կարգավիճակում լինելու ժամանակ կա,
Եվ այդ ժամկետում որոշումներ անհրաժեշտ կկայացվեն ըստ բովանդակության։ Առաջի հարցը որն է։ Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին որն է։ Հիմա 100 փաստ սահմանադրական դատարանի մասին, չէ՞ կատակ եմ անում, ընդամենը 2 կամ 3 փաստ։ Փաստ համար առաջ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված սահմանադրական դատարան մենք այսօր չունենք։ Եվ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը նախատեսում է, որ սահմանադրական դատարանի նախագահին պետք է ընտրի սահմանադրական դատարանը իր կազմից, բայց այսօր մենք ունենք ազգային ժողովի կողմից ընտրված սահմանադրական դատարան, եւ հիմա պարզվեց, որ ազգային ժողովի կողմից սահմանադրական դատարանի նախագահ ըստ պաշտոնապես առաջադրված մեղադրանքի ընտրվել է պաշտոնական կեղծիքի արդյունքում։ Եթե մենք չենք կարող այս իրավիճակը ուղղակի նայել, ասել դե լավ, մի թեթև կեղծիք են արել, միջև 2035 թիվը Հայաստանի Հանրապետության, այսինքն 2015 թվին այդ սահմանադրական կարգավորումը ընդունվել է, դե յուրե արձանագրվել է, որ ընդունվել է, բայց միջև 2035 թվականը այդ կարգավորումը չի գործելու, ինչը նշանակում է, որ գործնականում երբեք չի գործելու։ Եվ դա տեղի է ունեցել կամ տեղի չի ունենալու, որտեվ տեղի է ունեցել պաշտոնական կեղծիք։ Այդ պաշտոնական կեղծիքի արդյունքում օկուպացվել է սահմանադրական դատարանը մի անձի կողմից և մի խմբի կողմից։ Եվ այդ խումբը Հայաստանի նախկին կոռումպացված իշխանությունը։ Ձեր կարծիքով մենք անտարբեր ուղղակի դիտորդի կարգավիճակով պետք է հետևենք այս ամեն ինչ։ Ինչ եք անելու։ Ինչ որ պետք է անել, անելու ենք։ Կա քայլերի հստակ հաջորդականություն, պան Փաշինյան, որովհետև այսօր ես գիտեք, հիմա այսօր տեսեք, օրինակ սահմանադրական դատարանի նախագահ գործող ասում է, որ սահմանադրական այս խոսելով այս վաղ կենսաթոշակի մասին, օրենքի մասին, ասում է սահմանադրական և ընդհանրապես սահմանադրական դատարանի անդամների մասին, ասում է, նրանք հերոս մարդիկ են, բանա դուխ է տալիս էլի, ասում է, նրանք հերոս մարդիկ, ես ուզում եմ հասկանամ, այդ ում դեմ պայքարի հանուն ինչի պայքարում են նրանք հերոս, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, պատկերացնում եք, այդ ում դեմ է պայքարում սահմանադրական դատարանը, հանուն ինչի, հանուն Հայաստանում իրավական ժողովրդավարական պետության, լուրջ, բայց 2013 թվականի նախագահական ընտրությունները, բայց Հայաստանի բոլոր ժամանակների կեղծված խորհրդարանական ընտրությունները, բայց 96 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 98 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 2003 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 2008 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, հանուն ընտրակեղծիքների մղվող պայքարի հերոսի կոչում է շնորհում սահմանադրական դատարանի նախագահ։ Բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք սահմանադրական դատարանի հարգելի անդամներ, խնդրում ենք ձեզ, խնդրում ենք, մի պայքարեք սեփական ժողովրդի և սեփական երկրի դեմ և սեփական երկրի ապագայի դեմ, մի դարձեք հիբրիդային հեղաշրջման երազանքով ապրող արտաքին և ներքին ուժերի ֆորպոստ։ Ես ենք ասում ընդամենը։ Հիմա այս փուլում մենք այդպիսի խնդրանքով հանդես ենք եկել դիմելով սահմանադրական դատարանի հարգելի անդամներին։ Եվ հարուցված է քրեական գործ սահմանադրական